Կադրում Արմավիրի մարզի Հայթաղ համայնքի 15:39 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահն է Արևիկ Գրիգորյանը ծանոթների քվեարկությունից հետո մոտենում է խցիկին եւ ստուգում թե որ կուսակցության քվեաթերթիկն է բացակայում ժամը լրատվականի հետ զրույցում նա վստահեցրեց որ օրենքով սահմանված իր պարտականությունն է կատարել դատարկելը չքվեարկած թերթիկները հանձնաժողովի նախագահն պիտի անի օրենքով տենցա որ նախագահն պիտի վերցնի այդ ավել շատ է հավաքվում պիտի թափենք Ընդրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը տեսանյութը չի դիտել, բայց վստահ է խախտում չկա քվեախցում կուտակված թերթիկները պարբերաբար պետք է հեռացվեն։ Դա որ լցվում է, դա պետք է հանձնաժողովի նախագահան գնա վերցնի, մաքրի դա։ Բանը հետ բերի այնտեղ։ Նորմալ է դա։ Հա, դե նախագահն ազատ անդամ այդտեղ։ Նախագահնա, քարտուղարնա ազատ են իրանք էլ ավելի, իրանք այդ ժամանակ ավելի ազատ են, մյուսները նստած աշխատանքային գործներից են ծավալում։ Սովորական process է, աշխատանքային process է։ Եթե լծվեց, դա պետք է ինքն անպայման դատարկի։ Արևիկ Գրիգորյանը բացատրեց նաև, թե ինչու էր մանրամասն զննում մերժված քվեաթերթիկները մարելուց առաջ քաղաքացիներից մեկի կորցրած անձնագիրն էր փնտրում։ Կտրոնը մարդը թողել էր անձնագրի հետ ներսում։ Ես այդ պահին այդ կտրոնն էի ու հանձնաժողովի անդամները կարող են փաստել։ Այդ պահին այդ կտրոնն ու անձնագիրը ասացի վերցրեցի, լցրեցի մեջ հոգի մեջ, որ մարդու անձնագիրը տամ։ Մերժված քվեաթերթիկների խցում անձնագիրը գտել է, թե ոչ չի հիշում հանձնաժողովի նախագահը կասկածներ ունի, որ քաղաքացին այն կարող էր նաև քվեատուփի մեջ գցել։ Միտոգում այդ անձնագիրն էլ կգտնվի։ Պարկի մեջ չեմ գցել, մարդը շփոթվել էր, երևի ծրարի մեջ է, չգտանք, այդպես էլ անձնագիրը չգտանք։ 15 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը տեղի ունեցածը խախտում չի համարում տվյալ ընտրատարածքում ներկային միայն քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն կուսակցությունների վստահված անձիկ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական։